Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական հերթական թողարկումն է Բարեփոխվում։ 31-րդ հանդիպում Արևմտյան Հայաստանի խորհրդանին ներդրումներ ու տեխնատուներու համար։ Արևմտյան Հայաստանի ցավակները՝ Արա և Ժոր Արզումանյաններ։ Արցախի նագոսներուն մեջ Եվրոպական խորհրդի խորհրդանական միաժողովն ընդունեցում այն դարիրավիճակն Արցախ փանաձևը։ Բաքու մեկնարկել է Վագիկ Խաչատրյանի խորհրդով դատավարությունը։ Արցախ Կայեր Էքսպոն լղեն բռնի տեղահանվածներու համար աշխատանք գտնելու հարթակ, այն կհամախմբես շարքում ընկերություներու։ Հայկական պատմական տողը կվերածվի ադրբեջանական աղվանական ծուղ արգելոցին։ Հոկտեմբեր 12-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովի կազմակերպած 31-րդ հանդիպումը։ Հանդիպման թեման էր Արևմտյան Հայաստանին Արցախին իրավիճակը։ Հիմնական զեկուցող Բենամին Հովանեսյան Թուրքիայում ներկայացուց Արևմտյան Հայաստանի և Արցախ առկա իրավիճակն ու ուրվագծեց ընթացող ընդրական գործընթացը, գոչնելով թեկնածուներին ավելի շատ չանքեր կորցածել ցայներ հավաքելուն համար մինչև 2023 թվական նոյեմբեր 15-ը։ Զում հանդիպման ժամանակ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը ներկայացուց Փակվին հերթական ագրեսիային հետևանքով Արևմտյան Հայաստանի նահանգ Արցախ տեղի ունեցած ողբերգարի ադարձություններու մանրամասներ և հետևանքները մասնակիցներու հետ քննարկեց, թե ինչպես պետք է կազմակերպվի հետագա ընտրությունները։ Ժորա և Արամ Արզումանյանները զոհվել են 2020 թվական նոյեմբերի 7-ին Շուշի։ Եղբայրները գծարային ոստիկանության ներքին զորքերը, կբնակային Արարատ մարզի Վեդի համայնքի Արալես բնակավայրը։ Պատերազմն առաջինները Ժորան ու Արամը հերթաբարության չեն եղել։ Աշխատավայր են զանգահարել ու սեր են, որ պատերազմը սկսվեր, կանչեր են աշխատանքի։ Եղբայրները մեգրեն առաջնագից առաջնորերուն եղել են Քարվաջար, հոկտեմբեր 24-ին եղել են հերթափոխին։ Ընտանիքին անդամները խնդրել են չկնալ, Ժորան ու Արամը սեր են, որ չեն կարող։ Երթքնորեն առաջնագից են մեկնել։ Տանեցիներն ասել են, թե վարդեն իսեն ըլալու։ Մինակորդիներ ու զովել են ետ Գանահիտ Արզումանյան իմացել, որ անոնք Շուշի են եղել։ Վերջին անգամ զանգահարել են նոյեմբերի 7-ին Արտուն, շատ կարճ է խոսել, ասել են, որ ամեն բան կարգին է։ Ժորային կինը Լիլիթը ետքի մացել է, որ Արամը Ժորան շրջափակման մեջ են եղել։ Հարազատները դեգացել են, որ Արամը զոհվել է ցերեկը ժամը 3-ին, Ժորան երիկունը ժամը 6-ին։ Ամուսնու զոհվել են ետք Լիլիթ Ղազարյանը, որոշել է ծառայության անցնել ոստիկանության ներքին զորքերը։ Նոյեմբեր 13-ի ռուս խաղաղապահներու Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ Շուշիային աճուներ են դուրս բերվել։ Անոնց մեջ էին նաև Արամի ու Ժորային աճումները։ Մոսկվան պատրաստ է կազմակերպել Երևանի և Փակվի ներկայացուցիչներու հանդիպումը քննարկելու խաղաղության պայմանագրի ստորագրման հարցը։ Այս մասին հայտարարեց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Բիշկեկ անկախ պետությունների համագործակցության պետությունների ղեկավարներու գագաթնաժողովին ժամանակ։ Նա նշել է, որ Ռուսաստանը կօգնի ապահովել բոլոր այդ բանակցություններն ավարտին խաղաղության համաձայնագիրով, որը կստորագրեն երկու երկրներու ղեկավարները։ Պուտինը ընդգծել է, որ անշուշտ ընտրությունը միշտ համապատասխան երկրին է, Ռուսաստանը միայն պատրաստ է ատոր համար համապատասխան պայմաններ ստեղծել։ Նա նշեց ցույցերը, որ Ռուսաստանի աջակցությամբ պատրաստվել են համապատասխան եռագող փաստաթուղթեր։ Այս ամբողջ ընթացքը եռագողում ձևաչափով Ռուսաստան, Հայաստան և Փակուն կրտնաճան աշխատանք են տարվել ուղղված երկու մայր քաղաքներու միջև հարաբերություններ ու կարգավորման նշերը Պուտինը։ Նա նշեց ցույցերը, որ ռուս խաղաղապահները բարեխղճորեն կգադարեն իրենց առաքելությունը Արցախային լիազորությունների շրջանակը, որոնք ունին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը սակայն կհիշեցնել, որ ռուս խաղաղապահներու առաքելությունը չի խանգարել Փակվի իշխանություններուն իրենց պապենական տարածքին Արցախին Փնիկայի բնակչության էթնիկ զտում իրականացնելուն համար։ 2023 թվական սեպտեմբերին սակմնապատմության տարեկրության մեջ Եվրոպական խորհրդի խորհրդանական միաժողովն ընդունեցում այն դարիրավիճակը Արցախ բանաձևը և համանուն խորհրդատվությունը։ Այս մասին հայտնել է Արևելյան Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության ղեկավարու Պերուպինյանը։ Փանաձևը կպտատապարտի 2023 թվական սեպտեմբեր 19-ին Արցախին դեմ Բաքվի ռազմական գործողությունները։ Վեհաժողովը կարծանագրել, որ Արցախին գրեթե ամբողջ բնակչությունը լքել էր հայերենիքի ֆիզիկական ոչնչացման վտանգին և Փակվին կառավարության եկարամիա հայադյաց քաղաքականության պատճառով։ Վեհաժողովը կարծանագրել, որ արկեն էթնիկ զտումների իրականացման հիմնավոր գասկասն էր։ Վեհաժողովը գնշել, որ էթնիկ զտումների իրականացումը որպես ռազմական կամ մարդկության դեմ հանցագործություն կարող է հանգեցնել անհատական քրեական պատասխանատվության։ Որպես Եվրոպայի խորհրդին անդամ երկիր վեհաժողովն ակնկալել, որ և Հայաստանը, և Բաքուն կհարգեն զիրարու տարածքային ամբողջականությունն ինքնիշխանությունը, ինչպես նաև սահմաներու անցնամխելիությունը հիմք ընդունելով 91 թվական Ալմատի հերշակագիրը։ Այս համատեքստի մեջ վեհաժողովը կընդգծել, որ Նախիջևանի հետ հնարավոր կապը չի կարող կործարկվել Հայաստանի կամքին հակառակ և ի վնաս Հայաստանի ազգային շահին։
Վարժողովը պահանջել որ գլխավոր քարտուղարի եւ նախարարների կոմիտեն հնարավորինս արագ կազմակերպեն Եվրոպայի խորհրդի փաստահավաք առաքելության այցը, որը նպատակ ունենա տեղը գնահատել եւ նախանշի ձեռնարկվելիք միջոցները տեղի հայերի իրավունքները պաշտպանելու համար։ Ներառյալանոց ովքեր ապաստանեն գտել երկրեն դուրս եւ ապահովելու բոլոր անվտանգ վերադարձը, ովքեր վերադառնալու ցանկություն կունենան։ Վարժողովը նշել որ աչքի լրջորեն հետևելու է փակվում իշխանությունների կողմեն ձեռնարկվող միջոցառումներուն եւ վերջինս կողմեն ստանձած միջազգային պարտավորություններուն կատարմանը։ Օկտեմբեր 13-ին Փաքու մեկնարկերը Փերձորի միջանցքենաց տարվան հուլիս ադրբեջանցի ուժայիների կողմեն արևանգված Վագիվ Խաչատյանի քործով դատավարությունը։ Գործը քննելու է Փաքվի զինվորական թաթարանը թաթավոր Ջամար Ռամազանովի նախակավությամբ։ Ուրցերը գնշել, որ գործով դժողի ճանաչվել 59 անց, այսօր գստակեցվեն նաև գործով մեղադյարներու եւս 59 դուժասներու անձնական տվյալները։ Խաչատրյանը արևանգվել է հուլիսին վերջը Բերձորին ճանապարհը տեղադրված անցագետը հենց Կամիլ Խաչին ինքնաշարժեն։ Փակվի գլխավոր ադախազությունը հայտարարել է, թե Խաչատյանը մեղադրանք հրաչադրվել է 2013-ին, երբ անոր նկատմամբ միջազգային հետախուզում է հայտարարվել։ Փակուն Արցախցուն շարք մեծաներ հանցանքներ է վերագրել Աթվին 91-ին Մեշալի գյուղի վրա զինված հարձակման համար, որու հետևանքով 25 ադրբեջանցի է սպանվել։ Ստեփանակերտ ադրբեջանական ըստ մեղադրանքերը կեղծ է որակել, վնդելով Մեշալի գյուղը նման հանցագործություն չի եղել։ Արցախ Քարեր Էքսպոն, որն աշխատանքի դոնավաճառը եւ անցկացվել է հոկտեմբեր 31-ին Էլիտ Պլազա բիզնես կենտրոնը, Արցախը բնի տեղահանված անձերը հնարավորություն կտա աշխատանք գտնել Հայաստանի շարք առաջադար ընկերությունները։ Արցախ Քարեր Էքսպոյում դաբեր ընկերությունները կներկայացնեն իրենց հնարավոր թափուր հաստիքները եւ ծանոթացնեն ընկերության գործունեությանը։ Կան 25-ն ավելի կորձարու կազմակերպություններ, որոնք շատ տարբեր բնագավառներ են, դեդա ընկերությունները, սպասարկման ոլորտի հարթակներ, բջջային օպերատորներ եւ այլն։ Կա առանձին կրթական մաս, էքսպոյի շրջանակը գրուն գալվի նաեւ խոսնակներ, որոնք վարձապետության դասեր կանցկացնին, կօգնեն մարդու ճիշտ կենսագրականներ կազմել, համապատասխան կառույցների թիմին եւ այլն։ Հիմնական թիրախը Արցախային է, սակայն միջոցառումը բաց է եւ անվճար, այն կոմերցիոն չէ, բարեգործական նպատակով իրականացվի։ 2023 թվական հոկտեմբերում Փակվի ղեկավար Իլհամ Ալիևի պաշտոնական կայքին մեջ տեղադրվել է վերջինիս հրամանը։ Տողյուղի պատմական տարածքը հայտարարել է տուղ պետական, պատմաճարտարապետական եւ բնության արգելոց։ Որպես արգելոց ստեղծելու հիմք նշվի, որ տուղը պատմականային բնակավայր է, մեկն է, որ կցուցադրի ադրբեջանական ժողովրդի պատմական անցյալը։ Հոսք գտնվող ուշարձանները կվերաբերեն Կովկասյան աղվանքի հնագույն ժառանգությանը։ Հրամանի մեջ կնշվի, որ արգելոցը ձևավորվելու համար կտրվի 2 ամիս ժամ կետ տեխնիկական հարցերու, կառավարման համակարգի եւ արգելոցի սահմանների ճշգրտման համար։ 2020 թվական 44-օրյա պատերազմին հետևանքով Փակուն բռնազավթեց Արցախին Հադութի շրջանին ամբողջությամբ։ Հադութի շրջանի հնամենի բնակավայրը ուշարձաններով հայ ինքնության կարևորագույն օջախներն են, իսկ տողը դիզակի իշխանության եւ մելիքության կենտրոնն ու Արցախի պատմական քաղաքական մշակութային օջախներն մեկը։ Շրջանը բռնագրավում են 7 պաշտոնական փակուն, առաջին հերթին սկսեց յուրացնել հենց Հադութի շրջանը։ Պատմական Հադութի շրջանի յուրացման գործում իր ակտիվ թելուն է Փակվի նախագահը, ով Արցախին բռնազավթված շրջան երացրելիս Հադութին եւ իր ընտանիքին անդամներու հետ բավական մեծ տեղի հատկացուցեր տող Հադութ բնակավայրերուն։ Նույն տողյուղի տարածքը գտնվող եկեղեցիներու, մատուռներու, մելիքական ապրանքներու, աղբյուրների դուներու վրա կան տարբեր դայերը արված բազմաթիվ հայերեն արձանագրություններ եւ նախագահի նման հայտարությունները գնախորոշեն ատոնց ճակատագիրը։ Հայկական ժառանգությունը հրճագելով աղվանական կամ ուդիական եւ անյուրացնելով ադրբեջանական կողմը միանշանակ մշակութային ցեղասպանություն իրականացնել։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային եւ բնական ժառանգության համաձայնագիրը 94 թվական Ճապոնիան թվազ դիսկուսիան վերաբերյալ նաեւ փաստաթուղթերով ելնելով հայկական մշակութային ժառանգությունը ադպիսով կգործներ հիմնական արժեքը կզրկվի իսկության եւ ամբողջականության հատկանիշներեն։ Լերու ավարտին կունկնդրինք զինվորին երգ Արմեն Մովսիսյանին կատարմամբ։ Մացեք փայլապ։ Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին, դաշտում միամեղ լռություն էր տիրում, ու միայն վերքերը վիրավոր հողի հուշում էին, որ դեռ պատերազմ է գնում։ Խրամատի մեջ մի պադանի զինվոր կարոտով նամակ էր գրում, նա հիշում էր տունը հայրենի, ծվարած հայոց լեռներում։